Թե ինչու է այն պետք հատկապես 44 օրյա պատերազմից հետո, որևիցե մեկը չբացատրեց։ Բացառությամբ այն հանգամանքի, որ իբր պետք է փոխշահավետ համագործակցություն ծավալենք։ Յա, իրող ինչպես կասեր դասականը։ Էկոնոմիկայի նախագին փոխնախարար Կարեն Ճշմարիտյանը հարցնում է՝ սահմանները բացել այսօր ում համար։ Իհարկե, ինչ որ մի օր Հայաստանի բոլոր հարևանների հետ սահմանները կբացվեն, բայց այս օրերին ինչ որ անիմաստ իրարանցում է սկսվել Ադրբեջանով դեպի Ռուսաստան երկադգծի հերանկարի հետ կապված։ Հայաստանի ակնհայտ տապալումը որպես Ձերբերում ներկայացնողները տարական պատկերացում ունեն, թե մինչ այդ ինչ խանակի եւ ծավալի միջազգային իրավապայմանագրային բազա պետք է ստեղծվի, որպիսի հնարավոր լինի նման երթուղով հայկական ապրանք արտահանել ապրանքներ մուծել Հայաստան կամ Հայաստանի տարածքով օրինական տրանզիտ ապահովել եւ օգտվել դրանից։ Կամ պատկերացում ունեն առանց Արցախի նախապատերազմյան տարածքների գույության Հայաստանի տնտեսական անվտանգության վրա հենց այդ նախաձեռնության արագ իրագործման ավերիճ ազդեցության մասին։ Գոնե մտավոր գաղափար ունեն, թե ինչպիսի փոփոխությունների պետք է ենթարկվի Հայաստանի տնտեսական քաղաքականություն ներող սเปկտրով, ենթակառուցվածքային ու տնտեսական կառուցվածքային ֆինանսավարկային բանկային ներդրումային ՓՄՁ հարկային ու մաքսային քաղաքականությունը արտակին տն տեսական քաղաքականությունը, որը որպես այդ ամբողջ նառնվազն չվնասի կամ նվազ վնաս հասցնի մեր տնտեսությանը։ Շահավետության մասին խոսելը տվյալ իրավիճակում մեغم ասած կատարյալ անհետեթություն է, եթե ոչ տնտեսագիտական ինֆանտիլիզմի քաղաքական ու տնտեսական իրողությունների մասին ապագերածումների իսպար բացակայության կամ անտեղյակության ուղիղ ցուցիչ։ Տեղյակ են թե հենց այնպես խոսում են խոսելու համար կամ հերթական տապալումը ձեռք բերում ներկացնելու համար։ Իմիջայլոց նույնը վերաբերում է Թուրքիայի հետ ողմանի անհ ապահបացման ջատագովներին ընդանուր armam թրքամետ քաղաքականությունը հայաստանի առասպելական հերանեկարներով խողարկելը ինչպես երջանկահիշատակ վազգեն Սարգսյանը կասեր մեغم ասած լավ բան չէ Դե հայաստան քուսակության նախագահ Արթուր Ղազինյանը գրել է. Պետական դավաճանների խմբակը քաղաքական օրակարգի ^{*} միջակվիճահարույց հարցեր, որոնք իրենց պրիմիտիվ խելքով պետք է քննադատության արժանանան Հայաստանի քաղաքական համակարգի կողմից, շեղեն մեր հասարակության ուշադրությունը Արցախահանձնելու եւ 5000-ից ավել մեր տղերքին անխուսափելիորեն մահվան ճիրաններն ուղարկելու իրականությունից։ Քաղաքագետ Կարեն Քոչարյանը գցել է այդ ճանապարհների քարտեզն ու կարճ meckնաբանել։ Ժե Միհատ աշադիր նայիր քրչապետից տորագրած քարտեզը ու տես թե այսուհետ որ ճանապարով էս գնալու Ռուսաստաններ, Խոպան, Արմենաշության։ Այսօր Իսլամաբադում տեղի է ունեցել Պակիստանի, Թուրքիայի եւ Ադրբեջանի ագնախարարների երրակողմանակցությունները, որոնց արդյունքում ընդունված հర్చակագիրը վերաբերում է նաեւ Արցախին։ Երեք կողմերը միմյանց փոխադարձ աջակցությունն են վերահաստատել Արցախի ինչպես նաեւ Կաշմիրի եւ Արևելյան Միջերկրականի հարցերում։ Փաստացի ធីրախավորել են Հայաստանը, Հնդկաստանը եւ Կ Հրճակագիրը խրախուսելու է նաև փոխադերծ տնտեսական ներդրումները։ Տվյալ հրճակագրով հայտարարված նման բացահայտ դիրքորոշումները վկայում են ոչ միայն պանթուրքիզմի եւ նեո-օսմանիզմի, այլեւ պան-իսլամիզմի ծրագրերի զարգացման նոր վտանգավոր մակարդակի մասին։ Վերջին պատերազմում մեր դեմ կողքի կող, կող, մասնակցած այդ պետությունները փաստացի ստացել են իրենց ռազմական ավարը եւ հավակնում են առավել ընդհարցակ ազդեցության՝ այդվում Հայաստանի եւ Արցախի դեմ։ Աշխարը մեզ համար նոր դաժան փորձություններ է պատրաստում, իսկ մենք դեռ դավաճանած տաղակին դուրս չենք դել իր աշխատասենյակից որ փորձենք փրկել հայաստանը ռուսաստանցի փորձագետների բացատրությամբ այս համանձայնագիրը հնարավոր էր կանխել միայն պատերազմից հետո քանի որ այն ամբողջապես ադրբեջանական օրակարգ է մոսկվայում հայ ռազմագերիների հարց չքննարկվեց ռուսաստանցիների մեկնաբանությամբ դա երկրորդական հարց է արդյոք նաև մեզ համար Արգիշտիկ Իվիրյան։ Միայն սեփական կաշին ու իր աթորը փրկելու համար Նիկոլը Մոսկվայում ստորագրեց հերթական Երակոմ հայտարարությունը։ Այնパラգայում երբ նոեմբերի 9-ի հայտարության գերիների մասին կետը դեռ չի կատարվել այ քաղաքականությունից համառורեն չհասկացող անգրագետ մորթապաշտ։ Կանգնեիր հասել չէ ստորագրիl ոչինչ ու երեք ժամ անց բոլոր գերիները կլինեին Հայաստանում։ Հանրապետության երկրորդ դեմքը նախագահ Արմեն Սարգսյանը 2021 թվականի հունվարը սկսեց ցավալուն հոդվածով, ոն առաջ դեպի 4-րդ հանրապետություն։ Արթարադատության նախկին նախարար Արփինե Հովանեսյանը նրան հիշեցրել է իր սահմանադրական իրավունքների մասին։ Սահմանադրության հետ կապված խնդիր կա եւ Արմեն Սարգսյանը, եթե Փաշինյանի հետ նույն խաղը չի խաղում, պիտի դիմի սահմանադրական դատարան։ Դա դավաճան Մախկուտի բոլոր նշանակումները կատարելու համար կարող է արդարանալ, որ շատ լեอาզորություններ ունի, բայց այդ դեպքում ղեկավարումը ակնհայտ հակասահմանադրական է։ Բայց նախ տեսնենք թե ինչի մասին է խոսքը։ Անհետաձգելի ճաստորեն դավաճանների կարա արություն այսօր անհետաձգելի համառեց դատական օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու փաթեթը դրանով նախատեսված է միջդատական վարույթի եւ հակակոռուպցիոն գործերով մասնագիտացված դատարանների ներդրում ընդ որում հակակոռուպցիոն դատարանների ներդրման համար գումարը տալիս է օտար երկրյա դոնոր, այլ երկիր կը վճարի կը պատվիրի թե ով լինի դատավոր ու ինչ հանի։ Դուք ճիշտ հասկացաք, դավաճանն ու իր վարսկան երիտ հայը, բադասյան ռուստամը անհետաձկելի չ համարեցին, ասենք գերիների վերադարձը անհայտ կորած երեխի ընտանիքների աջակցությունը կամ օրինակ ք կագորենքում փոփոխություն կատարելը, որ արցախցիները իրենց տնից տեղից կտրված լինելով, այստեղ ստիփած չլինեն 1500 դրամ, ավել գումարտալ ինչ որ մի տեղեկանքի համար նրանք որոշեցին որ անհետաձգելի է արյուն պարտակող դատարաններ ստեղծել է որ անդիմադիրներին կալանք տան կալան կալան, անհետ կորածի հորը կալանք տան կալան, որ հանկարծ զայնչա անեն կներեք բայց այս անգամ քաղաքավարի չեմ լինի ու իրերը կոչելու եմ իրենց անուններով այս նախագիծը ունի քաղաքական իրավական ու բարոյական հարթություն սկսեմ բարոյական հարթությունից դե հայրենիք վաճառվածներից բարոյականություն ակնկալելը նվազագույնը տարօրինակ կլիներ իստ հասկանալի եւ կորոպցիոն ռիսկի պատճառով բանակում չծառայ ցու սարը դեմքով թգիետ մտքեր հայտող ճահելը դժվար հասկանալ թե ինչ է նշանակում 7000 երеха զոհել 10000-ին թողնել առանց ոդքու ոդ ձերկ և դրափոխարեն փողտալ ու ստեղծել գրբանի դատարաններ որ փակեն նրանց ովքեր փորձել են այդ հողը պահել քաղաքական հարցության մեջ ակնհայտ է որ սա ամենակաղաքական նախագիծն է որ երբևէ այս դահիճները նախաձեռնել են ըnd որում այն ունի շատ հստակ քաղաքական ազդակ ու քաղաքական նպատակ նպատակը հետեւյալն է ստեղծել նախաքննության գործերը քննող սին դատավորներ, որտիսի մարդկանց կալանք տան դեգրադացնել այդ դատավորներին, քանի որ եթե դատավորը քննում է միայն կալանքի գործեր, նա չի կարող մասնագիտորեն զարգանալ։ Իսկ Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացին, ով տարիներով սպասում է իր գործերի լուսմանը, էլիքը շարունակի սպասել։ Քանի որ սրանց մասնագիտացնելու փոխարեն կարելի է դատավորների քանակը ավելացնել ու նորմալ համակարգ ունենալ։ Իրավական տեսանկյունից նախագիծը հակաս համանդրական է, ինչին արդեն անդրադարձել էինք։ Դե ինչ Այս ոթուն գահված լուրերի առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը պետք է հրաժարական տա։ Իշխանության աղբյուրները փոխանցում են, որ նա արդեն գրել է հրաժարական ու այն ներկայացրել Նիկոլ Փաշինյանին։ Հաւorthում են նաև, որ տարաձայնությունների պատճառը նոր չէ, եւ սկսվել է նախապատերազմյան շրջանում ողրապես հետո խորացել է։ Բանն այն է, որ ըստ մեր աղբյուրների Արսեն Թորոսյանն այն կարծիքի է, որ թիմը տապալել է եւ պետք է հեռանա։ Նիկոլ Փաշինյանը հակառակ արտիկի է եւ ասել է, որ բոլոր ցանկացողների համար դռները բաց են։ Կարեն Քոչարյանը գրել է։ Առավել բջերն ուզում են մաքրվել դավաճան պիտակից։ Խաղագետ Է Նորիկյանը կամ Անուշ Սեթրակյանը ներքևում 1 մեկնաբանել։ Գրազ՝ անդրադառնալով ԲԴԽ անդամի պաշտոնում Գագիկ Ջահանգիրյանի առաջադրմանը Սեթրակյանը գրել է, կամ նախկիններ ու կամ ավելի նախկիններ։ Դիցուկ Գագիկ Ջահանգիրյան Դից այս շապ պատ այսքանը կհանդիպենք